հանգուցյալ դարձած ուրեմն մարմինը եւ թաղել են որոշակի դիտերեն, ասում ենք ֆաշիզմ, ասում ենք սիոնիզմ։ Մենք սիրում ենք խոսել ազատությունից, ճշմարտությունից, բայց դժբախտաբար ականջները սփակում են, ասի չի գնացել երեխան, փող են տալի, որ նրան բան տան, վկայական տան։ Հետո փողով ընդունվում է իբր թե որևէ ինստիտուտ, համալսարան, հետո ավարտում է, ինչ պետք է նա սովորեցնի կամ ինչ մակարդակի դիտելիքներ պետք է ունենա, որ նրան հետևի ազգը։ Ու նա պաշտոնա ստանում, ուզում արդեն կաշառք ստանա, փող ա դրել, չէ՞, եթե փող վերցնի։